Փագեցին։ Երկրորդ, ո՞ր փագեցին, ի՞նչ են կանելու։ Որոշենք։ Նախքի պետք է մտած ենք։ Որ չեմ փագի։ Ախպե, լավ, չեմ փագի։ Եթե փագեցին, կանգում եք բոլորս։ Եթե կանգում եք, ի՞նչ է բացվում։ Մենք ծառ ձևերը գիտենք, տեղ չենք տեսար, ի՞նչ է բացվում։ Այդ ենք ուզում իմանալ։ Կանգնում ենք, ի՞նչ մեկ ավտոներին, ի՞նչ գիտի ժամը, ի՞նչ է դա։ Կարեն։ Կարեն, մեր օպեն բանը, մարշուտը հստակեցվի։ Բանով կմտնես, չէ՞, Ռեպինով։ Ռեպինով, հյուպատոսարան, դադակ մարշպետարան, դադակ Հագիստ, ոչ ինչ չկա։ Ուր են ոտերը։ Ոտերը։ Ես են ես աստերը։ Նրան են ահանում։ Բարև ձեզ։ Բարև, հազար բարև։ Եկաք ձեր ասեցի, մարդի ոստիկանապես եմ, գնդապետ Նադարյան, կանձրում եմ ձեզ, բնականոն ընթացքը, երթևեկություն։ Սապատլո, դու սարի չենք, տղամարկամ իշտերը, դու սարի։ Հարոմ Արսեղյան։ Ինչ։ Զրուցանենք։ Ու, որտեղ։ Միաս։ Բրձել է զրուցը 3 օր առաջ պետք է անեի քեզները։ Որ չեղներ ես ասում։ Բարո բարձր։ Միացեք մեզ, պարոն Գնդապետ, ըմեն։ Միացեք մեզ, պարոն Գնդապետ։ Բնականոն ընթացքը ձեր թողտվությամբ խախտվել է 3 օր առաջ։ Բարո բարձր։ Մենք եկել ենք մեր սելիկս ենք, արեք քեզնի, քրի միս աշխիք։ Ուրեմն միացեք մեզ, մեզ հետ փողոքում եք։ Մենք շարունակում ենք մեր երթը։ Ինչ ուզում, ստեղ ասում ենք։ Այդքան բան։ Ասեցիք վերջացրեք։ Չենք որոշեք մեր ասելինքը։ Դուք ասացիք ասել։ Մեր ասելինքը մի որոշեք դուք։ Մենք ենք որոշում։ Խորհուրդ ենք տալիս, միանալ մեզ, չեք կարող աչք քաշեք կանգնեք։ Մինչև Շայգուն թույլ կտա խոսա, թույլ չի տա չեք խոսա։ Կներեք, չենք ուզում մենք ցեզ հետ վիճել։ Այդքան բան։ Ուրեմն, հիմա ես ացել միայն փակողները։ Փոխվել է, հա, բակարգը փոխվել է։ Այն մորտոցից հետո մենք ենք որոշում ձեր ամեն ինչ։ Հիմա մեքենաները։ Հրել, մերել, շտաբօգնություն կլինի կթողնենք կանցի։ Ժողովուրդ, արոն բացու։ Զապատլո! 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 Սպայն փող կանդապետ։ Հայք, սաղը թայք, մեր ինձ ձեզ։ Մի քանգարեք, ողի խաղանք ձեզ համար։ Չէ, Ինչպես բրդվածին ու անդրադարձին։
Երթևեկությունը հիմա բացվում է։ Ո՞մ է ծառայությունը։ Հիմա ծածկագրերը ժողովուրդին է։ Ընդհանուր, որտեղ էս ընթացքում էս ամբողի մեջ կարա մարդ վնասվի, կարա վթար լինի։ Ժողովուրդը երթևեկելի մասից դուրս է գալիս։ Չի դուրս, երբ ուզում են ժամանակ դուրս է գալիս։ Հագողը ես կդում եմ դիպացի, են ժամանակ կպացի, վերջացավ, որև է բողոքող վարոր չկա, շտաբոգնություն եկավ կանստի, թող է պարտիկ բողոքը արդայդ են կշարունակեն ճամպեն։ Հիմա եթե ժողովրդին եք պաշտպանում, պարոն Ադարյան, ոստիկաններն ինչու են հյուպատոսային շենքը պաշտպանում։ Մենք պարտավոր ենք յուրաքանչյուր, թե հյուպատոսարան, թե հիվանդանոց, թե դպրոց, թե բնակելի շենք, բնականոն ընթացքը անվտանգ պրոցեսները ապահովենք։ Երթևեկելի մասը բացենք ծառայությունը հայրենիքին, Հայաստանի Հանրապետության։ Ինչի՞ դուք գիտեք այդ ամենը։ Շրջանցիկ ճանապարհով ինչի՞ չեք կարողանում երթևեկել։ Շրջանցիկ ճանապարհով, որտեղ ինքնաբուխ եղավ, ճանապարհը փակվեց։ Այսինքն չես պլանավորել, որ երթ պետք է լինի ճանապարհը։ Դուք չեք պլանավորել։ Հայտարարված է, որ այսօր քաղաքում երթ է լինելու։ Երթը հասկանալի է ոչ մեքենաներով փակելու։ Մենք ենք ճանապարհով իրենց երազ։ Իրանք էլ է մեր այս։ Բերեք հանձնիկ, մեզին տամենը այդ է։ Մեր պանջը այն են տամենը։ Ինչի՞ դուք չեք մտել, բայց ստեղ չէ թող բերել տա, ստեղ չէ թող բերել տա։ Այսօր ժամը կներգայացեն ենք Քրջան, ընդ ամենը բերեն մեզ հանձնեց։ Մեզ հանձնեն այդ կարչելու։ Պտի գա ամենամեղ ձևով սա։ Մե վարջանը միշ կա ախպես, բարել եմ ենք ծավը տա։ Ժողովուրդ մի վերոպե մուշադիր, վերոպե մլել է։ Ժողովուրդ ճան, հլը մերոպ եմ, հետ, տղեք, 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 Հայլեմ առաջար, յախ խնդրեմ եմ, որպես մեր հայրենիքի պաշտպան, ոչ թե դու նոր։ Հիմա անձնական արձակ եք ընստեմ լուծեք։ Այո, արձակ։ Օրգանի մարգը պայքար ենք ձեզ իմար, որ ռուս է, մենք ընտանք խելացի ազգ ենք, նա է ստեղ աշխատողին է։ Ուրեմն մեր օրգանը ընտանք խել չունի, որ ռուսը պիտի տանի, դունձիք սես քեզ համար մեգա, դու հայ չես։ Լավ, լավ, Վիրավորանքի համար դիտողը ուրիշ չէ։ Հիմա մենք հպատոսը ստանում ենք։
Nu, era bă. Nu, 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 nu